Բարի օր, եթերում երկու գումարածն է, ես Գոհար Ադամյանն եմ։ Ես Արմինե Գեղամյանը եւ այսօր հրաշալի հյուրեր ունենք՝ երաժիշտներ Ռուբեն Աղյանը եւ Շուշան Հակոբյանը։ Շնորհակալություն, որ մեր հրավերն ընդունեցիք եւ եկաք, եւ այսօր մենք բոլորս կծանոթանանք ունիսոն դուետի հետ։ Ռուբեն Աղյանը ավարտել է Դոնի Ռոստովի պետական կոնսերվատորիայի ջութակի բաժինը, սովորել է նաև Մոսկվայի պետական սոցիալական համալսարանի գովազդի բաժնում։ Այնուհետև ուսումը շարունակել է UCLA համալսարանի երաժշտական արտադրության բաժնում, միջազգային մրցույթների դափնեկիր է։ Շուշան Հակոբյանն ավարտել է Երևանի պետական կոնսերվատորիայի դաշնամուրային բաժինը, 15 տարուց ավելի եղել է Հայաստանի պետական ֆիլհարմոնիայի մենակատար, Հայաստանի մշակույթի նախարարության ոսկե մեդալակիր է։ 2014 թվականից Շուշան Հակոբյանը եւ Ռուբեն Աղյանը հիմնադրել են Unison Duet Music Production-ը։ Համերգներով շրջագայել են եվրոպական մի շարք երկրներում՝ Ռուսաստանում, Հայաստանում եւ Միացյալ Նահանգներում։ Ես գիտեմ, որ դուք Հայաստանում էիք եւ հանդիպել եք մշակույթի նախարարի հետ եւ հրաշալի առաջարկ եք արել։ Ինչ նախագիծ է դա, ինչ ծրագիր է, կպատմեք մի փոքր։ Ուրեմն, եթե պատմենք այս մեր այցի համար, ճիշտ կլինի մի քիչ գնանք ավելի հետ եւ պատմենք ընդհանրապես ծրագրի մասին։ Unison Duet-ի ծրագրից մեկը դա Unison Duet-ը դա բարեգործական նաև ծրագրերի մասնակից է։ Այո, որովհետև հասարակական կազմակերպությունը մի շարք նախագծեր է իրականացնում, եւ մենք ամեն տարի ամբրանը մեկնում ենք Հայաստան եւ փորձում ենք օգտակարներ մեր հայրենիքին։ 16 թվականին մենք նորից համեր կազմակերպեցինք, տրադիցիոն սենս է, համեր կայանում է Լոս Անջելեսում եւ Երևանում։ Կազմակերպեցինք հանգանակությունները, մենք հասցրեցինք մեր զինվորներին 16 թվականի ապրիլյան դեպքերից։ 3 տարի շարունակ տարբեր ծրագրեր, այս տարվա ծրագրից խոսենք, որտեղ ժամանակ։ Անցած տարի մենք օգնեցինք Աչաջուր գյուղում, որը գտնվում է Տավուշի մարզում, մի հատ հիանալի դպրոց կա երաշտական, որ ունի 80 սանիկ, եւ անցած տարի մենք իրենց օգնեցինք գործիքներով։ Հիմնական ուղղությունը իրենց մոտ ազգագրական գործիքների վրա էր, դա Canon, The Hold, Duduk։ Եվ օգնեցինք այդ գործիքները, քանի կարիք կար, շատ լավ գործիքներ։ Այսինքն գումար տրամադրեցիք, որ իրենք այդ գործիքները գնան։ Մենք անձամբ, քանի որ երաշտենք, գնեցինք այդ գործիքները, որտեվ ագին էլի դժվարություններ կան, որտեվ ինչպես հասկացանք, Canon-ը պետք է նախորոք խոսել ամեն ինչը պայմանավորվել, որ ժամանակ է տևում, վարպետը պետք է պատրաստի։ Այո, բարդ գործիք է իսկ։ Այո, ու մի քանի տարբերակներ կան այդ Canon-ի։ Իսկ ինչու Աչաջուրը, ինչու հենց այդ գյուղը։ Հիմա Աչաջուրը, որտեվ մենք նաև Հայաստանում ունենք շատ լավ թիմ։ Եվ մեր ընկերը Գագիկը, Ապալյան Գագիկը, որը շատ լավ մարդ է, լավ ազգանություն է, թղթակիցն է, ինքը լրագրող է, ինքը մեզ օգտակար է, ասաց, որ կա, ինքը այդ գյուղից է, եւ ասաց, որ եթե ուզում եք օգնել մանրամասն երաշտական գծով, կա այդպես դպրոց, հա, հասարանաց գյուղում, որը իսկապես կարիք ունի, ես անձամբ վստահեցնում եմ։ Եվ մենք մեկնեցինք այդ գյուղ, ծանոթացանք այդ երեխաների, դասատուների հետ, շատ արտակարգ մարդիկ, և մեզ ոգևորեց այն փաստը, որ մեկ տարվա ընթացքում փաստորեն այդ գործիքները օգտագործվել էին ճիշտ, և երեխաները մասնակցել էին մրցույթների և գրավել էին
մրցանակներ։ Ճիշտ ասած, ես որպես ջութակահար նաև զարմացա իմ բազի ու Շուշանն ինքդ կարծում դաշնամուրի բաժին իրանք ունեն, բայց ջութակի բաժին իրենք չունեին։ Եվ հենց այդ ժամանակ միտք առաջացավ Շուշանն էլ դա շատ ողջունեց, որ որպեսզի ջութակի բաժին բացվի։ Նաև դա ամրապնդվեց այն փաստով, որ վերջերս ես հրատարակեցի step by step tutorial magic file-ը, նա, որը ձեռնարկ է ջութակի եւ երեխաների համար, ուսումնական ձեռնարկ, դասագիրք։ Հիմա այդ դասագիրքով օգտվում են նաև այդ մանուկները։ Եվ այսինքն ոչ միայն գործիքները տվեցիք, նաև ծրագիրը տվեցիք, թե ինչպես սովորել։ Ա գործիքները տվեցիք, ծրագիրը տվեցիք, այո, շատ լավ հանդիպում եղավ նաև ճիշտ պատմիջ ոգևորություններ այդ յուղում կատարում, երևի մեծ մասը հավաքվել էր դալիճում եւ մենք իհարկե խոսեցինք նաև ծնողների հետ եւ ներկայացինք այսպես ծրագիրը, որ նայեք ծրագիրը մենք ամեն ինչ կանենք, աջակցում ենք, հա, այս ծրագրով օգտվում են արդեն 3 հատ շատ բարևոք դպրոցներ մասնավոր, որոնք շատ թանկ են։ Եվ ասենք, որ նայեք, մենք հիմա այս ամենը, հա, այդ Լոս Անջելեսի այդ բարևոք վիճակներից բերում ենք, հասնում ենք սաման, եւ դեզանից է կախված, եթե դուք օգտագործեք այս ամենը եւ լինեք պարտաճանաչ, անպայման հաջողության կհասնեք։ Իսկ եթե հաջողության հասնեք, դա հնարավորություն կտա նաև մյուս շրջաններին, քանի որ մենք շատ մեծ աջակցություն ունենք ministrության կողմից, որպես ուշադրություն նա գա պրոգրամին եւ պրոգրամից կարողանան ակտվել նաև մյուս շրջակա համանամերս։ Իսկ մշակույթի նախարարության աջակցությունը ո՞րն է, Ռուբեն, կմարամասնեք, որովհետեւ ասացիք 3 տարի դուք արդեն գործի մեջ եք, այն նոր ղեկավարությունը, մշակույթի նախարարությունը ինչպես միացավ այս ծրագրին, ինչպես տեղեկացավ, դուք լուր տվեցիք իրենց, որ մենք այս գործը անում ենք, եթե կարող եք մեզ օգնել եւ ինչով օգնել։ Մենք էստեղ հանդիպեցինք այո նախարարի հետ եւ Լիլիթ Մակուցի հետ էստեղ հանդիպեցինք, այո, շատ շատ պոզիտիվ արդյունավետ խոսակցություն ելավ, հետո երևի ոգևորիչեր են փաստը մեզ էստեղ, որ մշակույթի նախարարը եկավ Հայաստանից եւ այդքան բաց էր եւ հետաշքիր կազմակերպվեց բաց բոլորի համար ընդունելություն, որտեղ մեզ մոտ եղել են միջադեպեր, որ էլի եղել են մշակույթի նախարար էստեղ, բայց ցավոք շատ կարճ ժամանակով եւ մենք չենք ունեցել այդ հնարավորությունը իրենց տեսնելու։ Այս անգամ մի քիչ ուրիշ ավելի ստայլներ, բայց ձեր կարծիքը շատ կարևոր է, որովհետեւ մեր հյուրերից կային հյուրեր, որ ասում են, մենք տեղյակ չեղանք, թե ինչպես եկավ, ինչ կա, ինչպես գնաց, այլ լավ է, որ ահա հիմա կան մարդիկ, ովքեր հանդիպել են նախարարին եւ արդեն մի բան, սա մի Creative Armenia-ի կազմակերպած հանդիպումն է, եւ մենք դա իմացանք Facebook-ից, եւ հիմա Facebook-ը եւ լրատվամիջոցները այնպես են աշխատում, որ հնարավոր է մտնել Facebook, մի քանի ուրիշ, Instagram եւ ամեն ինչից տեղեկանալ։ Մենք ուղղակի գնացինք հանդիպման եւ այնտեղ կար հնարավորություն անգամ չէ դիմել, հարց բարձրաձայնել, մենք բարձրաձայնեցինք հարց տեղից եւ կարծես թե այն հարցերից մեկն էր, որը ինձ միշտ շատ հուզելա, ինչի մեր արվեստագետները, որոնք իսկապես արժանի են եւ դասական տարի կրող են, այստեղ հնարավորություն չունեն զբաղվելու իրանց երաժշտությունով, եւ ինչի այն երաժիշտները, ովքեր պրոպագանդում են ոչ դասական երաժշտություն, ունեն հնարավորություն այստեղ աշխատանքի եւ հետո մեկնում են Հայաստան եւ ստանում են իրենց մրցանակները եւ դափնե վաստակավորների կոչումները։ Սա այն բարձրաձայնացածն էր, որը իմ համար իսկապես շատ ցավալի է, որտեւ իսկապես այսօրվա դրությամբ մշակույթը եւ հայ երաժշտությունը պետք է դրվի առաջնային դասականը, որտեւ երբ որ դասականը պրոպագանդվի եւ երեխան դպրոցից մանուկ ժամանակից արդեն հասկանա ճիշտն ու սխալը, այն ժամանակ մյուս երաժշտարվեստի ձևերը կունենան իրենց ազդեցությունը, բայց չեն լինի որոշիչ։ Թե մշակույթի նախարարը եւ թե կրթության նախարարը իրենք էլ են այդպես մտածում, որովհետեւ այդ աբոնեմենտային համակարգը խորթային միության տարիներին երբ կար, երբ երեխաները այդպես անվճար այցելում էին թե համերգներ, համերգային դահլիճներ, թե թատրոններ եւ այլն, իրենք հիմա նորից վերականգնում են դա, այսինքն հասկանում են, որ այո, որ փոքր նա
նվագախմբերը պետական, որոշ նվագախմբեր արդեն նախաձեռնել են շաբաթական 1-օր երեխաների համար համերգներ։ Կարելի է ես ասեմ, սա նորություն չի, եկեք ճիշտ խոսանք։ Ես աշխատել եմ շատ ուրիշ նախարարների օրոք եւ Հայպետ Ֆիլհարմոնիայում եւ ինքս դպրոցականի Ֆիլհարմոնիայում, Հայպետ Ֆիլհարմոնիայի տնօրինության օրոք շրջել եմ շատ մարզեր եւ գյուղեր եւ պրոպագանդել եմ, նույն աբոնեմենտներով եղել են համերգներ եւ կան, այդ ծրագիրը կար։ Ուղղակի պետք է ասեմ, որ երաժիշները էլի շատ-շատ վատ վարձատրվում էին եւ այդքան շատ happy չէին ամերիկացու ասած այդ գործը, բայց մենք միշտ արել ենք եւ դա եղել է եւ մեր երեխաները չեն ուղղակի խոսքն անում այ հիմա Հայաստանի հետ կապած։ Մի քիչ շեղվեցի մեր թեմայից, բայց կարևոր թեմա է, որ հանրակրթական դպրոց պետք է մտնի պատրաստված ուսուցիչ եւ ոչ թե կիսագրագետ եւ կիսա եւ դրա անպայման չի, որ դա մտնի երաժիշտ կամ ուղղակի տարական ուսուցիչը պետքա լինի պատրաստված եւ պետք է ոչ թե չգիտեմ իրանց տոները, հանդեսները կազմակերպեն չեմ ուզում անուններ տամ, սիրողական մակարդակով, այլ պրոֆեսիոնալներ աշխատեն։ Այո, եւ փոքրուց, եւ նույն Մոցարտը, Հայդնը գրել են հետաքրքիր շատ գեղեցիկ նրա մանկական երգեր, որ կարելի է մատուցվի Եվանյան։ Նույն բանը կատարվում է Ամերիկայում։ Եթե Հայաստանում մենք ունենք մշակույթի նախարարություն, մենք այստեղ չունենք ոչ նախարարություն, ոչ մշակույթ եւ ոչ մի բան։ Դրա համար մենք Ռուբենի հետ որոշեցինք կազմակերպել այս Unison Duet-ը, դա ուղղակի կատարողական արվեստ չի։ Սա արդեն production-ն է, որի շուրջ մենք փորձում ենք միավորել տարբեր երաժիշտներ, տարբեր հետաշխիր պրոյեկտներ եւ տարբեր երանգի եւ ժանրի եւ օրինակ ձեզ ասեմ, մեր պրոյեկտներից մեկն էր անցած տարի, որ Ռուբենը մշակեց մի հատ ստեղծագործություն, որը կոչվում է Ancient Song եւ որը 4000 տարեկան էր։ UCLA-ի հնագույն երգ, հնագույն երգ, հնագույն երգ։ Այո, հնագույն երգ եւ մենք արեցինք մեր ակրիլ։ Այստեղ ասենք, որ Ռուբենը նաեւ կոմպոզիտոր է, ստեղծագործում է։ Ուզում եմ ասեմ, աշխատանք շատ կա անելու եւ շատ-շատ հետաքրքիր գործեր արված են եւ դեռ կարվեն։ Ուղղակի մեզ պետք է աջակցություն, մեր հասարակության մեջ եւ ոչ միայն ֆինանսական։ Պետական աջակցություն է պետք է ասենք։ Հիմա պետությունը մենք չգիտենք ումից ում տեսնենք պետություն Ամերիկայինը։ Այստեղ համայնքային աջակցության, Այո, համայնքի աջակցություն եւ ուժ և հետաքրքիր բաներ, որոնք կան, և լավ տրամարություն շարունակել մեր գործեր կան։ Չափազանց գովելի է այս նախաձեռնությունը, ասեմ ինչու է, որովհետև մենք հաճախ խոսում ենք այդ մասին, որ այդպես խիստ կապ կա Հայաստան եւ Միացյալ Նահանգներ եւ ընդհանրապես արտասահմանյան երկրներ, բայց հիմնականում բոլոր այդ նախագծերը արվում են Երևանում, իսկ այս նախագիծը ձեր, որ արվում է սահմանամերձ գյուղում, իսկապես դա չափազանց կարեւոր է, որովհետև ես ինքս ժամանակին սահմանամերձ գյուղերի լրագրող լինելով ես շատ լավ գիտեմ, թե ինչ է կատարվում այնտեղ, որ մարդիկ պարզապես կարոտ են, ինչ որ մի տոնական երեկոյի, մի փոճուրի խաղ, հա, հյուրեր ունենալու, արվեստի հետ ինչ որ ձևով հարաբերվելու, անընդհատ այնպես է ստացվում, որ ինչ որ Երևանում միջոցառումներին, իսկ իրենք այսպես տխուր հեռուստատեսությամբ այդ ամենի նայում ու վերելում են, կամ Սաչովա դպրոցի ջութակարների անսամբլ կա, Սպենդիարյանի դպրոցի կա, բայց ինչի՞ չպետք է լինի Աչաջուր գյուղի ջութակարների անսամբլ։ Շատ շատ երեխաներ նաև չեն լսել ջութակ։ Այո, չգիտեն ինչպես է հնչում այդ գործը։ Ու շատ հաճելի էր, որովհետև իրենք սկզբնական, երբ որ մենք արդեն այդ ծրագիրը մտածում ենք, սկսել սկզբում կարծեմ 5 հոգի երեխա էր, հազիվ մի քանի հոգի երեխա էր, որ հետաքրքրված էր։ Նրանք երևի կողքից ասել էին, որ գնացեք եւ փորձեք, քանի որ մասնագետները բազմիցս էին նշում են, որ անհետացող տեսակներից է սահմանամերձ գյուղերում հենց ջութակը եւ թավջութակը լարային գործիքները, այսինքն դասարանները գնալով։ Միև նույն ժամանակ շատ տաղանդավոր երեխաներ կան։ Այո, հսկապես։ Պետք է մոտիվացնել։ Իսկ մանկավարժների հարցը ինչպես լուծեցիք, Ռուբեն, հետաքրքիր է, գտա՞ք մանկավարժ դեր կարող է բաշխապես մանկավարժների հարցը շատ լուրջ է, որտեվ
մանամանց ամանամերս գյուղերում աշակերտ չկա, որ մնաց դասատու լինի, պետք է տրանսպորտի հարցը լուծվի, երևի ավելի, մենք օրինակ Շուշանի Շուշանը սկզբից Հայաստանում գտնվում եւ չնայած իրանից երևի հարցնենք ո՞նց է ինքը։ Շուշան ջան, ինչպես լուծեցիք այդ հարցը։ Երևի մարզ կենտրոնից ինչ որ մեկը պետք է գնա, այս տարբերակում Տավուշի մարզում մեր բախտը մի քիչ բերել է Ռուբեն, որովհետեւ այնտեղ կա Դիլիջան իրաշտական ուսումնարան, եւ որի հետո հետ մենք շատ միջնակ ազնվորության հետ ծանոթացանք մեր ընկերոջ քույրը, որը այնտեղ դասավանդում է։ Հիմա ես ավելի պարզ եմ պատկերացնում, որ մենք կարող ենք ուղղակի իր հետ կապ ունենալ եւ ինքը մեզ իր լավագույն ուսանողներին կարող է ուղղակի օգնել, որ մենք նրանց հայրանենք եւ կարողանանք իրենց տեղավորենք այդ դպրոցներում։ Բայց իհարկե գիտեք, որ ավարտած դա teaching-ը դասալը ուսուցանելը դա կապած է փորձի հետ աշխատանքային, մենք դրան ենք պատրաստ մեր եղած ժամանակում, Ռուբենը մաստեր դասեր ունենա եւ դասընթաց եւ պատրաստ է այս կուրսին, այդ ուսանողին։ Ես կարծում եմ, որ այս տարբերակ ավելի լավ կաշխատի, որովհետեւ երբ որ դու ավարտում ես եւ արդեն քեզ կա հետաքրքիր մի պրոյեկտ, որում դու կարող ես ինտեգրվես, մենք հեշտությամբ կգտնենք։ Հիմա փառք Աստծո գտանք մի շատ լավ ուսուցչուհի, գյուղապետի միջոցով գտանք եւ փայլուն աշխատեց թիմը ընդհանրապես։ Մեզ նախ նախարարությունը ֆինանսավորեց եւ օգնեց համերգասրահով։ Ես կուզենամ այս պաստառը միատ տեսնեն մեր կոմիտասի տունթանգանի մասին։ Տունթանգանի մասին, սա մեր համերգն էր, եւ մեզ միացան մեր ընկերները այնտեղ, վաստակավոր արտիստներ, հայտնի երգիչներ եւ հայ մարդիկ, ովքեր ես տենց երաժիշտ արվեստագետ, իսկական արվեստագետ, ում հետ զրուցել եմ եւ ում ասել եմ, որ մենք այս գործն ենք անում, ես դեռ չեմ տեսել մարդ, որ կարողանա ուղակի կողքով անցնի եւ ճասի։ Ինչով կարող ենք օգնել։ Վերջերս ես այցելեցի Սան Ֆրանցիսկո օպերա, Լեաննա Հարությունյան մեծ երգչուհի ունենք, որը երգում է Սան Ֆրանցիսկոյում եւ Covent Garden-ում եւ տարբեր տեղեր։ Ինքը իր ասեց, ես կաջակցեմ ամենով, որովհետեւ ինքս գիտեմ ինչքան ցավային, ինքը մեծ ամորի ցարմատներով եւ ինչքան ցավոտ է այդ հարցը, որ այսօրվա դրությամ մեր ինչ սահմանամերձ ընդհանրապես շրջանները լքված են։ Այո, լքված են, այո։ Մի հարց ես ունեմ, այստեղ ձեռնարկը անգլերեն է եւ ես գիտեմ, որ մեր բոլոր դասակրքերը Հայաստանում հիմնականում ռուսերեն են երաժշտական դասական գրքերը, հա, այսքան օտար լեզվով։ Այ արդյոք նպատակ ունեք հետագան դասագիրքը նաեւ թարգմանել հայերեն, քան որ շնորհակալություն հարցի համար, մենք դասագիրքը նաեւ ծեստվեցինք նախարարին եւ աջակցություն ստացանք այն պահը, որ ինքը խոստացավ, որ գիրքը կհրատարակվի նաեւ հայերեն լեզվով։ Եվ հիմա տարբերակներ իհարկե անգլերեն լեզվով են գտնվում, բայց կարծեմ դեռ ինչ որ մոտիվացիա է։ Եթե թարգմանվի հայերեն, կդառնա ձեռնարկ բոլոր երաժշտական դպրոցի երեխաների համար, այո։ Ինչ շատ քրքիր էր, ոնց կընթանան Հայաստանում, քանի որ գիտեք, որ այնտեղ ռուսական դպրոցի ներկայությունն է, չէ՞։ Եվ շատ-շատ պոզիտիվ կարծիքներ եղան եւ շատ մարդիկ հետաքրքրվեցին ծրագրով։ Պարզապես, օրինակը, այսպես ասենք, որ արհեստանոցի, արվեստանոցի շունչ եմ, էլի ես նկատում, երբ մարդ ինչ որ որոշակի ճանապարհ է անցնում, որոշակի փորձ է ձեռք բերում, հետո իր փորձը արդեն փոխանցում է մյուսներին, եւ դրանք ասենց մի տեսակ փուճուրիկ օազիսներ են, ոնց որ ու այս կամրջակը, հա, այստեղից Միացյալ Նահանգներից դեպի Հայաստան, այդ գեղեցիկ կամրջակը, որ այդ երեխաները կմեծանան ու կասեն, որ մենք այ ուսանել ենք ձեր արվեստանոցում, ինչի չափազանց բան նկատեցի, այստեղ գրված է հենց առաջին էջում name, այսինքն աշակերտը միջապես գրում է իր անունազգանը եւ տետրը դառնում է իրենը, ինչը շատ խորհրդանշական է, եւ դառնում է Ռուբեն Աղյանի սան, էլի այսպես, այս դպրոցի շարունակողը, այս դպրոցի կրողը, ինչը գեղեցիկ պատմություն է իրականում։ Ասեմ ձեզ, իսկապես սա ոչ միայն իմ փորձն է այստեղ, չէ՞, այլ նաև իմ դասատուների ու եւ շատ լավ դասատուներն այս է, եւ Հոսեփ Քետենջան, որը այստեղ է գտնվում, ինքը ավարտել է Ջուլիարդի, Ջուլիարդ դպրոցը, այո, ես ինձ շատ գոհ եմ, ես որպես դասատու այստեղ
չեմ գտա այնպեսի դասագետ ջութակի մասն է խոսքը, որ վերցնեմ ու դասավանդեմ։ Քանի որ դեպքում պետք է մի երևի 5 հատ գիրք, մի էջ այստեղից, մի էջ այնտեղից, իսկ այստեղ նրարված է այդ բոլորը ու շատ իմ կարծիքով սա ռացիոնալ եւ սեփական փորձով համակարգված, այսպես արդեն դրված է, ինչից սկսել, ուր գնալ։ Ինչի, այո, ես սիրում եմ, որպեսզի ով ուզում է երեխա կամ ավելի մեծ տարիքի մարդով կուզի սովորի ջութակ, իմանա որտեղից որտեղ է գնալու։ Ուրեմն ճանապարհը գծել ու եթե հետո քայլեր անել, ամեն ինչ հասնեն։ Ինչն է նաև ինձ դուր գալիս, որ այսպես գեղեցիկ ծաղկակաղ է արված եւ յուրաքանչյուր էջին կոմպոզիտ մինոր կոմպոզիտորի է ստանդանում, ովքեր որ շատ մեծ ներդրում են ունեցել, հա, ջութակի զարգացման, այդ արվեստի տեսակի զարգացման մեջ եւ բազմազանություն, այսինքն ինչպես որ դուք ասացիք։ Այո, ամեն դաս շատ ֆուլ, շատ կոմպլեքս, բովանդակալի։ Ամերիկայի մասին տպավորությունները ինչպիսին են, արդյոք սա այն երկիրն է, որտեղ, ասենք, դասական երաժշտությունը թեժ է եւ այսպես կարելի է նորից կենտրոնում լինել այդ երևի ավելի շատ այդ ամերիկյան եւ խորթային միության դպրոցի սինթեզը, որովհետեւ դուք երկու երկրում էլ ուսանել եք։ Ասեմ ձեզ, այսպես մոտեցումների տարբերություն կա։ Այստեղ միացանալի դպրոց ոչ միայն մեզ, այլ ավելի western, հա, արևմտյան սիստեմա ստաբիլության վրա է շատ դրված։ Կարող է մի քիչ հոգին քիչ լինի, բայց զգացմունքայինությունը պակաս, բայց տեխնիկապես ավելի, այո, որակ, հա, եւ եթե դու գնում ես Ռուբենը չի սիրում այդ բառը, ես միշտ օգտագործում եմ ռոբոտացված։ Դա ինչպես դրական եւ բացական։ Եվ դրական եւ բացական։ Դրա սինթեզն է, որ իստիմա պետք է դրան ձգտել։ Եվ այս ռուսական դպրոցը, որ միշտ ասում են ավելի հոգով, ավելի ստացմունքով, մեկ-մեկ դա անցնում է չափը, չափերը եւ այսքան բալանսավորված հոգին ներում ենք հայրենիքից, այստեղից վերցնում ենք արդեն այդ ճշտապահությունը, տեխնիկա։ Դե դեմ, ասում եմ, մենք դիտեք ինչ անգամ համերգներին կներես Ռուբեն, որ մենք հաճախում ենք այդ լուրջ համերգասրանը։ Երաժիշտներ շատ նստած են բեմի վրա արդեն ահաբեկված դեմքերով, որովհետև ինչի, ես տենց եմ մտածում, նրանք անգամ այդ հնարավորությունը թուլանալու եւ վայրելու բեմը չունեն, որովհետեւ պետք է նստ մտածեն մակրության, մեքենացված, ռոբոտացված։ Իհարկե ոչ բոլորը, այստեղ կան չքնախ երաժշտ, բայց հիմնականում իհարկե դա օրկեստրներում նվագելու իր, որը իր լավ կողմում ունի, դա ընտանոցյան մակրությունը պետք կանի եւ տեխնիկական անթերությունը, բայց նորից եմ ասում, ես միշտ, երբ որ ինձ ասում են երաժշտականություն, իմ աչքի, իմ ականջին գալիս են Կոմիտասի կվարտետի համար Աստամազյանի արած մշակումները եւ այն վիբրացիան եւ այն զգացմունքայնությունը, որ մեր Կոմիտասի քարը ակնվագում էր, եւ մարդիկ անգամ հայավարի զգում էին միասին, ինչ մնաց, բայց այտենց ահաբեկված դեմքեր ես չէի հիշում, որ մարդիկ ասում են, օ՜, այստեղ ես բարձր վերցրեցի, ցածր վերց։ Իրանք նվագում էին երաժշտություն, որտեղ հանկարծ նշեցիք Հայաստանի ամենահին փաստորեն քարիակներից մեկի մասին, որը սերնդափոխություն ապահովում է եւ ներկայումս, եթե չեմ սխալվում, երկու ավակ սերնդի եւ երկու երիտասարդ։ Ներկայումս այդտեղ Թաուջիթակարի Անժելան անվագում, որի հետ ես համագործակցում եմ Հայաստանում Չքնախ փայլուն։ Հիմա ոնց որ երկու սերունդ իրար են միացել, որը շատ հետաքրքիր է, այլի շատ։ Եվ սա այն պահն է, որ մենք պետք է լսենք ձեզ վերջապես, որովհետև այսքան զրուցեցինք, բայց հիմա հնարավորություն ունենք գոնե մի հատված լսելու։
Հիմա նոր ձայնասկավառակ եք թողարկել։ Ես ուզում եմ մի քանի վերնագիր ընթերցել, որովհետև թեման կարելի է հասկանալ օրորոցային, մեդիտացիա, էդեմական հրեշտակ, ֆանտազիա, տանգո, այսինքն շատ ռոմանտիկ, նույնիսկ վերջինը ռոմանս է կոչվում։ Շատ ռոմանտիկ թեմաներ, նա ինչի մասին են ձեր օրորոցին, օրորոցայինից սկսած մինչև օրորոցայինը գրվել է 2003 թվականին, 2000 երբ իմ ծնվեց իմ քույրիկը։ Ահա։ Եվ իրեն համար պատկերացնենք այդ գրվեց ու մնաց արխիվներում։ Մնաց արխիվներում։ Եվ վերջի կարծեմ ստեղծագործությունը ռոմանսն է, որը գրվել է Սոնավանի բանաստեղծության։ Այո։ Հիման վրա։ Առաջիկայում հոկտեմբերի 27-ին համերգ։ Հասեն, ես ասեմ ամերիկացիների համար 122 South California Avenue, Monrovia, California 91016, չեմ ալարում այս թվերը ամեն անգամ ասել, ովքեր տեղաշարժում են GPS-ով։ Այդտեղ հոկտեմբերի 27-ին տեղի կունենա Unison Duet-ի համերգը, եւ այո, ինչ ենք լսելու։ Իմ ստեղծագործության պրեմիերան կլինի, եւ ուզեմ նշել, որ համերգի կազմակերպում է Windsong Chamber Ensemble, որը նաեւ պատվիրել է այդ գործը։ Իդեպ մեզ այդ օրը պետք է միանա մեր գործընկեր Հովիկը Հովանեսյան, թավջութակարը, որը հիասքանչ երաժիշտ է եւ պարզապես շատ լավ ընկեր։ Պիտի միանա այս կազմին, սա ամերիկյան մի խումբ է, նախաձեռնված այս ֆլեյտահար տիկնոջ հետ, որի անունն է Ալիս Պիրո, եւ որը շատ իսկապես շատ ոգևորված է Ռուբենի երաժշտարվեստով, եւ սա արդեն երրորդ թե չորրորդ ստեղծագործությունն է, որ ինքը commission-ն անում հենց այս կազմի համար։ Կազմում ունենք երգչուհի, ֆլեյտահար, ես դաշնակար, Ռուբենը ջութակար, եւ հիմա ունենք հրավիրված թավջութակար, որի մասին ասացի։ Հնչելու է հիասքանչ երաժշտություն, բոլորին հրավիրում եմ։ Օքի կամերային էսպիսի խումբ եւ այդպիսի կամերային գեղեցիկ դրամատրություն, ես ենթադրում եմ։ Եվ դասական ստեղծագործություններ ունենք, Շուբերտ պետք է հնչի, դաշնամուրային ստեղծագործություններ, ջութակ դաշնամուր կոմիտաս ենք հնչեցնելու, եւ ի դեպ այս կինը շատ հետաքրքրված է, որպեսզի մենք նվագենք ամեն անգամ հայկական երաժշտություն, անգամ էս մեր երգչուհին, որ ազգությամբ ռուս է, հետաքրված է երգել Կոմիտաս, բայց մենք դեռ դրան պատրաստ չենք ծերում, որտեվ Կոմիտասի դա գիտեք, ավելի լուրջ աշխատանքը մենք չենք ուզենա այսպես մոտենանք, մի քիչ պետք է ինքը երևի սովորի, պատրաստի հայերենի ընկալման եւ ընդհանուր հիերարխիան։ Մի քանի փորձից դասերից հետո, հաշվի առնելով նաեւ ձեր մանկավարժական փորձը, ուսով ենք վերջում նաեւ կտեսնենք այլ ազգիներ երգելու։ Պիտի երգեն, իհարկե, դա Աստծու եկած երաժշտությունն է, որը պետք է հնչի ամենուրեք։ Ես ցեզ ասեմ մի հատ, դա արդեն ներքին խոհանոցային մի հատ գաղտնիք, որ եթե ուզում ես հաջողվես միջազգային բեմում, պետք է նվագես հայ երաժշտություն, եւ շատ պիտի նվագես, որովհետեւ երաժշտությունը եկած է սրտից, գրված է ջիգարով, եւ եթե կատարում ես այդպես, ուրեմն դու հաջողված ես։ Ինչպես գերակայական նոտայով պետք է ամփոփենք մեր այսօրվա ձևը։ Պաստորեն, հայկական երաժշտությունը ամենակարճ ու ամենաճիշտ ճանապարհն է դեպի մարդկային հոգին, եւ այսօր ունենք երկու վարպետներ, որոնք տիրապետում են այդ ճանապարհին, գիտեն թե ինչպես գնալ, ուր հասնել, ինչ անել։ Այս գեղեցիկը, այո, նոտայի վրա էլ եզրափակենք, բայց մենք մի ավանդույթ ունենք։ Մեր հյուրերը սովորաբար այս պաստառին թողնում են իրենց ինքնագիրը կամ որևէ մաղթանք մեր ծրագրին։ Այնպես որ խնդրում ենք անպայման դուք էլ մոտենաք եւ ձեր ինքնագիրը թողնել ձեր հետքը մեր պաստառին։ Թողնեք ձեր երաժշտական հետքը այս պաստառի վրա։ Եվ քանի որ մենք դուետ ենք, պետք է տեղավորվենք մի պաստառի վրա։ Ինչպես ուզում եք։ Ըստ ցանկության ժողովրդավար ծրագրի եւ թողնենք որպես մարտիկ։ Ազատ կտրուզեն նոտել հեղափոխությունները։ Մենք միշտ հեղափոխված ենք։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ հատ, ես հետ Ինգո Հարադամյանը եւ Արմինե Գեղամյանը։ Test.